Ուզում եք ԱՄ կոմեդին Երևանում տիրում է Աշունը։ Այսօր ձեզ սպասում է այն ամենը, ինչ ուզում եք իմանալ Հայաստանի մասին, բայց ինչ-ինչ պատճառներով ամաչում եք կարծել։ Այսօր հարցումը ձեզ համար պատրաստել են Սերգեյ Սարգսյանը և Նարեկ Մարկարյանը։ Դիտեք այսօր բանի մեջ։ Բայց բա Կարլը։ Կարլը նստած ծառի տակ նկարում էր նապաստակ։ Նոր վարչապետի առաջին քայլերը։ Ոչ որ ազգերի խաղերը, ինչ կապ ունի Հայաստանը։ Բա հիմա ով է ղեկավարելու հակակոռուպցիոն խորհուրդը։ Պես գրավիչ դարձնել գյուղական տուրիզմը։ Եվ այսպես արդեն երկու հաղորդում ունենք նոր վարչապետ։ Ահա, չէ, հոբ, դեռ չէ։ Կամ գոնե նոր առաջադրված, եթե ուզում եք շատ բծախնդիր ունենք։ Այ այդ ուրիշ։ Եվ արդեն մի քանի անգամ է նշվել այդ կախարդական բառը՝ drive։ Հիշենք ոնց սկսվեց դա։ Ինձ ահավոր հետաքրքիր է այստեղ։ Drive ունեմ քաղաքին կառավարման համար։ Ու այդ պահից Կարեն Կարապետյան ասում են, հասկանում են drive։ Հայրուզգազարդը մոտ 10 տարի drive-ով ղեկավարելուց հետո Կարեն Կարապետյանի գազային կենսագրության մեջ 1 տարով դադար արձանագրվեց։ Նույն drive-ով դարձավ Երևանի 53-րդ քաղաքապետն ու միանգամից ոտքը դրեց գազին։ Այժմ մենք բազմաթիվ նամակներ ենք ստանում այդ բարի պարզաբանման խնդրանքով։ Այո, Պերջ Կիրակոսյանը Խանտի Մանսիսկից գրում է. Ես նամակ եմ ուղարկում այդ բարի պարզաբանման խնդրանքով, Սերգեյ։ Տեսնենք, Նարեկ, մի փոքր դրվագ, որտեղ կառավարության բոլոր աշխատողներին բացատրում են ինչ է drive-ը եւ ինչու է այն կարեւոր։ Здесь не надо сильнее, быстрее, выше. Здесь нужен drive. Ну, энергия. Отсюда. Я люблю юг, я танцую юг, я же Чтоб настоящим стилягой стать, нужно приятель нормально танцевать. Ты должен знать, что такое канадский стиль. Здесь все серьезно, здесь не только не коты. Есть атомный, еще есть гамбургский тройной. Попробуй научиться парить в окно. Ուգնաց, գնաց։ Հա, բոլորս ուրախ ենք, բայց մի քիչ հանգիստ։ Հանգիստ էլ երբեք չի լինելու։ Աշխատանքի դեռ չանցած Կարեն Կարապետյանը արդեն արձանագրել է զգալի հաջողություններ։ Արդեն ես երկու պես զարմացած եմ, բայց մենք ունենք տեսանյութ։ Հուլիսի 26-ին ժամը 21-ի սահմաններում ճանապարհային ոստիկանության ուղեկցող սպայական վաշտի առաջին դասակի տեսուչ Կարեն Կարապետյանը զեկուցագիր էր ներկայացրել ոստիկանության Էրեբունու բաժին։ Մոտ կես ժամ առաջ նա իր գործընկերոջ հետ կողոպուտի մեջ կասկածվող երիտասարդի էր հայտնաբերել։ Միրոպե, բայց մեր իմացած Կարեն Կարապետյանը չի։ Ինչ տարբերություն, մի կախվի մանրուկներից, գուցե նույնը չի, բայց Կարեն Կարապետյանների համայնքի ներկայացուցիչը։ Դե հա, ընդհանուր աշխուժություն է նկատվում բոլոր բնագավառների Կարեն Կարապետյանների մոտ։ Իդեպ այստեղ ավելորդ չի նշել, որ ARM Comedy-ի օպերատորներից մեկը նույնպես Կարեն Կարապետյանն է, կար ջանա ձեռով արա։ Այսինքն Կարեն Կարապետյանն է։ Միանալ, բայց ինչքան առաջ ենք մենք մտածել։ Ծառայություն ենք իրականացնում Տիգրան Մեծ Խանջյան փողոցների խաչմերուկում։ Երբ մեզ մոտեցավ Միկին եւ հայտնեց, որ հասարակական տրանսպորտում գողացել են իր դրամապանակը։ Այո, Կարեն Կարապետյանների հիմնական խնդիրը տարբեր մակարդակներում գողությունը վերացնելը պետքա լինի։ Լինի դա մենաշնորհի, կոռուպցիայի կամ այս տեսքով։ Կասկածյալ Արմեն Հարությունյանը Էրեբունու ոստիկաններին ասել էր, որ դրամապանակը գողանալուց հետո երբ իջել էր երթուղայինից, այն ձեռքից ընկել էր։ Պարոն Կարապետյան, իրանք միշտ էլ տենց են ասում, կորցրել են գողացածը կամ մոռացել են կուր են դրել, կամ առանձնապես մեջը բան չկար։ Բայց դուք մի հավատացեք, ժողովրդից գողացածը վերադարձրեք ժողովրդին։ Իսկ բացի վարչապետից կարողա փոխեն ինչ-որ նախարարներ, չէ՞։ Ես չգիտեմ, բայց դե նոր վարչապետը հա կարողա ինչ-որ կադրեր փոխի։ Ինչպես են իրենց զգում նախարարները։ Եվ այսպես Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյան։ Ես չեմ վախենում, որ ինձ կփոխեն։ Ասենք ես Եզակի մարդն եմ այս երկրում, ով Սփյուռքի նախարարի աշխատանքային փորձ ունի։ Ես տոննաներով Սփյուռքա եմ վերում ամեն տարի։ Իդեպ Կոզինակյան երեխեքը բերնում ցավալա։ Փորձեք։ Տարածքային կառավարման նախարար Դավիթ Լոքյան։ Երկրորդ խումբաց հասական։ Պարոն Լոքյան, չեք կարծում, որ ձեր վրա էլ կազդեն կադրային փոփոխությունները։ Սխտոր ես գրել։ Սոցապ նախարար Արտեմ Ասատրյան։ Պարոն Ասատրյան, տեղեկեք, որ վարչապետը փոխվել է։ Այո, եւ
Դե չեք կարծում որ դա կարող անդրադառնա կադրային փոփոխությունների վրա ձեր վրա։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև ես շատ աշխուժ, շատ էներգետիկ եւ դրայվով նախարար եմ։ Մոտավորապես սենց։ Սերգո Կարապետյան, գյուղնախարար։ Կարտոլը հոկտեմբերի վերջա սկսում, բայց եթե ուզում ես, ես երկու մեշոկ բերել եմ մշակույթի նախարարի համար, բայց ինքնին Բադրջանի փողապարտք։ Ես կադրային փոփոխությունների մասին էի հարցնում։ Արի, ես մի մեշոկ տամ, շատ լավ քյավառը կարտոլը, հա։ Արի, արի, արի։ Բայց ամենաշատ քննարկվողը իհարկե արտգործնախարարի հնարավոր փոփոխությունն է։ Ասում են, իրան կարողա ուրիշ տեղ դեսպան նշանակեն։ Գոնե լավ տեղ։ Ասում են անակնկալ տեղա։ Պարոն Ալբանդյան, մի քիչ էլ։ Դե լավ, ասա, ուր ես ինձ տանում։ Ֆրանսիա։ Եպե։ Իտալիա։ Չէ, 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 չէ։ Է, Իսպանիա։ Չէ, ավել, ավել։ Հիվարքյան, պատրաստ եք։ Ահա։ Ահա։ Տարամ։ Ես որտեղ եմ։ Գաբոն։ Գաբոն։ Ինչի Գաբոն։ Պարոն Ալբանդյան, ֆրանկոֆոնիայի անդամ երկիր է։ Իսկ այդ ընթացքում վարչապետի պաշտոնը ընդհանրապես շատ ակտուալացավ եւ այդ պաշտոնի համար հայտնվեցին նոր տեխնացուներ։ Օրինակ։ Օրինակ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Նիկոլ Փաշինյանին առաջադրել Հայաստանի Հանրապետության վարչապետի տեխնացու։ Եվ սա դեռ ամենը չէ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Արդեն ինչքան կարելի է այս նույն տրուկը անել։ Ռոդրիգես։ Չգիտեմ, Բիլի, բայց եթե ասել ես, պետք է շարունակես գրողը տանի։ Եվս մեկ կարևոր բան, Ջոնի։ Նիկոլ Փաշինյանին լիազորեն սկսեց ծվերային կառավարության ձևավորում։ Ստվերային տնտեսության նման, որովհետև դա արդեն ունեն։ Չէ, չէ, ստվերային կառավարությունը իրականում շատ լավ բան է։ Ստվերենը բա որն է, այն որ բոլոր նախարարները ունեն ստվեր, նույնիսկ տարածքայինը։ Բոլորը, բոլոր նախարարները, ի դեպ, ստվերային կառավարությունը արդեն սկսել է նոր նախարարների կաստինգը։ Ձեզ մոտ է ստվերային նախարարի պաշտոնը, որովհետև ես կարող եմ լինել լավ սփյուռքի նախարար ձեզ մոտ, որովհետև մեծ փորձ ունեմ, աշխատել եմ տենց տարիներով։ Իրեպ կոզինակ ուտեք։ Կներեք, իսկ ձեր անունը ի՞նչ է։ Հիմա ունեմ։ Հրա Իսկ հիմա մենք խոսենք կոռուպցիայի մասին։ Բանն այն է, որ մենք զզվում ենք կոռուպցիայից։ Զզվում ենք ու շատ ոգևորված էինք հակակոռուպցիոն պայքարով, երբ այն ղեկավարում էր վարչապետը, ու հիմա չգիտենք ինչ ալնելու։ Նորը կղեկավարի հակակոռուպցիոն խորհուրդը։ Հինը խորհուրդներ կտա նրան։ Կլինի փորձի փոխանակում։ Transparency հակակոռուպցիոն կենտրոնի տվյալներով նախորդ 1.5 տարիների ընթացքում Հայաստանում կոռուպցիայի մակարդակը չի նվազել։ Կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոկտանյանի պնդմամբ նույն ժամանակահատվածում վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ ստեղծված կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը խոսքից գործի չի անցել եւ վաղուց արդեն ժամանակն է, որ Հայաստանում ձևավորվի կոռուպցիայի դեմ պայքարող անկախ մարմին։ Անկախ մարմին, ուզում եք ասեք, իշխանությունը ինքնուրույն չի կարող պայքարել կոռուպցիայի դեմ։ Ինչի չեք հավանում ներկայիս հակակոռուպցիոն խորհրդում։ Ինչը։ Transparency International հակակոռուպցիոն միջազգային շարժման տեսանկյունից ուղղակի այս տիպի մոտեցումը, կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդ, որը ուղղակի խորհրդակցական մարմին է կառավարության համար, նույնիսկ եթե այն ղեկավարվում է վարչապետի կողմից, այսինքն կառավարության ղեկավարի, դա որևէ արդյունավետությամբ աչքի չի ընկել ոչ միտեղ։ Ոնց չի տալիս վարչապետը, որպես խորհրդի ղեկավար, խորհուրդ է տալիս վարչապետին որպես կառավարության ղեկավարի։ Շատ ավելի հավանական է, որ վարչապետը լսի վարչապետին, քան որ անկախ մարմնին, որ նույնիսկ վարչապետ չի։ Իհարկե, ուրիշ բան, որ վարչապետը կամաչի շատ արմատական բաներ խորհուրդ տալ վարչապետին։ Վարչապետը չի ուզենա նեղացնել վարչապետին։ Վարչապետը շատ կապնված է վարչապետի հետ։ Դրա համար պետք է մի բան անենք։ Դուք ասեք, ինչ անենք, որ լավ լինի։ Պետք է իսկապես դրսևորել քաղաքական կամք, այսինքն իշխանություններն իրենք ասեն, որ այսպես շարունակել չի կարելի եւ որոշեն, որ այո, պետք է իսկապես նվազեցվի կոռուպցիան եւ արվեն այնպիսի քայլեր, որոնք նաեւ կվնասեն իրենց անձնական շահերին։ Այս
տեղ մի քիչ պրոբլեմ կարող է լինի։ Բանն այն է, որ մեր մոտ չկա այդ մշակույթը սեփական շահերին վնասելու։ Մի տեսակ մերոնք շատ կապված են սեփական շահերի հետ։ Բայց մենք օգնենք։ Հայտարարում ենք, հակակոռուպցիոն սեզոնը բացված։ Ինչ պետք է անենք։ Երբ ինչու կերտեր բնացնենք էլ ոնց որ հակակոռուպցիոն։ Հա, լավ։ Մնացեք մեզ հետ։ Իսկ այժմ, սիրելի բարեկամներ, երկու խոսք դույնըլուկ քչմնդր օյուբնդի մասին։ Այսինքն քչմնդր տեղը չեմ բերում։ Ոս չես հետևել Ղրղստանում անցան քոչվոր ազգերի երկրորդ համաշխարհային խաղերը։ Բաբալար մուրասնա կուլ տեղիզեն։ Ռուխ երկինդիգին ցես։ Դույնըլուկ քչմնդր օյնդարը։ Լավ, շատ լավ, բայց մեզ հետ ինչ կապ ունի դա։ Ոնց ինչ։ Քոչոր ազգերի խաղերին մասնակցում էր նաև Հայաստանը։ Մենք։ Մենք քոչոր Հայաստանը, այո, քոչոր ազգերի խաղերին մասնակցում էր։ Ну а сейчас на экране сборная Армении. Армения также на вторых всемирных играх кочевников представлена в единоборствах. Вай коч вор ազգլնեմ։ Հա, մի քիչ համեստեր էս տարի մեր պատվիրակությունը, բայց մյուս տարվա դույնուլու քոչմնդրին, ես դրա համար չասացի, մենք ախր այդքան էլ ոնց ասեմ, քոչվոր չենք։ Մենք եթե խորանանք քոչվոր ազգի ճիշտ ոնց որ հակառակն ենք։ Ոտները կաղկցած ազգ։ Մի քանի հազար տարի 5 դե շատ միտը խրի, օրինակ Արգենտինայի պատվիրակությունները էլի ահագին փոքր էր, մերինից փոքր էր։ Արգենտինացիք էլ են քոչվոր ազգ։ Ուրիշ բույնչա, ըզը քնջուրը, դեմեք դիս Արգենտինան դեգե սպորտչին ու ճախսը ճատ տապատոշներ կանքենի։ Հանել այդ գլխարկը։ Ինչի՞, լավն է, նա ի թվումա թե շոկ է իր մեջ, բայց իրականում ահագին լավ։ Իստումա կազմակերպիչները Եվրատեսիլի ճանապարհով են գնում, այն որ Չինաստանն էլ էր մասնակցում վերջերս Եվրատեսիլին, որտեղ քոչվոր ազգերի խաղերին այս տարի մասնակցում էր Ամերիկան, Լեհաստանը, հայտնի քոչվոր Բոշա ազգ, հետո Չելյաբինսկի շրջանը Ռուսաստանից առանց մասնակցեց եւ Մադագասկարը, գրողը տանի Մադագասկարը։ Ոնց կարա մուլտֆիլմը քոչվոր լինի, աննորմալ է լրիվ։ Մուլտֆիլմը չէ, վերջ անգամ որ ստուգել եմ Մադագասկարը կղզի է, որտեղ են քոչում Մադագասկարի վրա։ Լավ, հանգիստ, ինձ թվում է բացատրություն կա։ Սպորտի նախարարություն ջան, պարզաբանեք, էլի քանի նարեկը չի սկսել ձի ուտել։ Ղրղստանում մեկնարկած քոչվորների համաշխարհային խաղերին Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ներկայացված չէ։ Բա թաքուն են մխրճվել ու մասնակցել են, հա՞։ Թե այն, որ միշտ խառնում են Armenia, Romania, չէ, դրոշը մերն էր։ Դե փորձում եմ ինչ-որ բացատրություն գտնեմ, նարեկ ջան։ Միաժամանակ հայտնում ենք, որ խաղերի կազմակերպիչները դիմել են նաև ՀՀ առանձին մարզական ֆեդերացիաներին։ Եվ որոշ մարզիկներ որպես անհատներ իրենց նախաձեռնությամբ եւ իրենց ֆինանսական միջոցներով մեկնել են մասնակցելու այդ խաղերին, չտեղեկացնելով ՀՀ սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությանը։ Հա, ինքնագլուխ պատվիրակություն էր, ոնց որ ավելի շատ ստվերային պատվիրակություն։ Ուղղակի ցանկություն կար գեղեցկուհի Ղրղստանը տեսնել։ Այո, ու Նիկոին, ու Նիկոնովա։ Ոնց։ Պարզվել է, որ ամենագլխավոր քոչվորը մոլորակի վրա Սթիվեն Սիգալն էր։ Լավ, հիմա ինչ անենք, որ մեկ էլ մյուս տարի հանկարծ չպարզի, որ Հայաստանը մասնակցել է, ասենք թե, վիկինգների բադմինտոնի առաջնության։ Հա, կամ չպարզի, որ մասնակցել ենք մրցակցային շաքարի շուկա ունեցող երկրների բասկետբոլի գավաթին, կոռուպցիան հաղթահարած երկրների վոլեյբոլի առաջնությանը։ Կամ բան Սևծովյան տնտեսական համագործակցության, հա, չէ, մեկը մասնակցում ենք, օքեյ, լավ։ Նախարարությունը շարունակելու է մարզաձևերի ֆեդերացիաների լիցենզավորման ուղղված նախաձեռնությունը, դրան տալով օրենքի ուժ։ Ինչը հնարավորություն կտա բացառել նմանատիպ ինքնագործունեությունը մարզաձևերի ֆեդերացիաների կողմից, եւ ինքնակոչ մարզիկները կզրկվեն միջազգային մրցահարթակներում որպես Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ հանդես գալու հնարավորությունից։ Էս էլ ցեց։ Իդեպ մեդալ բան վերցրել ենք։ Դե՞ս ասեմ։
Էդ ինչ ես նայում, ուր ես նայում։ Էս դույնըլը կճմնդրի օյկանդրի պաշտոնական հավելվածնա ու մինվարքյան Հայաստանը։ Երկու արծաթ, մի բրոնզ։ Դե ասենք շնորհավոր։ Ասենք կտուկտուկ լորը։ Թերևս գաղտնիք չէ, որ Հայաստանի գյուղական համայնքներում տուրիզմը թերի է զարգացած։ Թերևս առաջին անգամ նախադասությունը սկսեցի թերևս բառով։ Թերևս։ Թերևս։ Հայաստան ժամանած զբոսաշրջիկների 80%-ից ավելին մնում է Երևանում։ Մարզերու հատկապես գյուղական վայրեր այցելելը տուրիստներին քիչ է գրավում։ Բայց սառույցը սկսում է կոտրվել, որտեղ գյուղական туриզմի զարգացման հարցով սկսում է զբաղվել ՄԱԿ-ը եւ Հայաստանի ամենահյուրընկալ նախարարությունը։ Հիմա նորից այդ անունը տալու ենք, պատրաստ ես։ Նիվարքյան։ Հա, ինչա։ Սուրբ ջուր, շարունակի։ Սուրբ ջուր։ Տարածքային կառավարման նախարար Դավիթ Լոքյանը։ Այսօր մենք սկսում ենք Հայաստանի գյուղական վայրերի համար մի շատ կարևոր ծրագիր, ուրեմն գյուղական туриզմի ինտեգրված ծրագիր, որը լուրջ հեռանկար ունի Հայաստանում։ Հայաստանի գյուղական համայնքները դեռ երբեք այսքան գրավիչ չեն եղել։ Արդեն կա պայմանավորվածություն Ռումինիայի Տրանսիլվանիա շրջանի հետ զբոսաշրջիկների առաջին խումբը ուղարկելու մասին։ Իսկ հիշում եք Հայաստանի լոգոն, դեն որ 400 000 ԱՄՆ դոլար տվեցինք, պատվիրեցինք։ Հազիվ մոռացել է, լավ էլի։ Այն նույնպես կօգտագործվի Հայաստանի գյուղական վայրերի գովազդային արշավում, ինչպես նաև պաշտոնական դեմքը արշավի կմասնակցի։ Ես Հայաստանի տոմս եմ ուզում։ Դմբո, դու արդեն Հայաստանում ես։ Տարածքներ, համայնքներ, գյուղական բնակայր վայրեր, որոնք տարիներով, նույնիսկ կարելի ասել դարերով հիմնական իրենց գործնեության եկամտի աղբյուր են ունեցել միայն գյուղատնտեսությունը։ Դարերով? Հաբա ոնց, դարերով։ Բայց ինքը որտեղից գիտի, նարեկ։ Ինքը գիտի։ Մնացեք մեզ հետ։ Այսքանն էր այսօրվա Arm Comedy-ն։ Վերջում առաջարկում ենք դիտել օրվա վիդեոբոցը։ Իդեպ բացի կատարած դեպքերը խոստովանելուց Ավդոյանը ոստիկանությունում խոսեց նաև իր մի տարօրինակ ցանկության մասին։ Նոր եմ ուզում դատեմ, ուրախ կլինեմ, որ դատեմ։ Իսկ այդ Տվերային կառավարությունը Նիկոլենց ինչ եղավ, ձևավորվեց։ Այսօր չէր կարա ձևավորվել, այսօր մեռելոց են արեք, մեռելոց էս։ Ոնց իրանք էլ չեն աշխատում։ Նորս մեռելոց էս։ Just a jackknife, where's all of my kid, the baby? And he keeps them out of sight.